Արգելի գործընկերներ, Հայաստանը դիմել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, զինադատարից հետո անհետ կորած 10 քաղաքացիների կյանքի իրավունքի ապահովման համար։ Ներկայացված դիմումով պահանջվել է քայլեր ձեռնարկել ապավելու նոյեմբերի 11-ին Գորի Շուշի ճանապարհատվածում անհետ կորած 10 քաղաքացիների կյանքի իրավունքը և զերծ մնալ նրանց նկատմամբ անմարդկային վերաբերմունքից։ Սա նշանակում է, որ հայտարարությունը ստորագրելուց հետո մարդիկ գնում են գերի են ընկնում։ Տեսանյութն էլ կա, երևի տեսել եք։ Հիմա վարչապետից բարձր կանգնած մարմինը այսօր խորհրդարանն է։ Կարա խորհրդարանը հավաքվի, քննարկի այդ հայտարարությունը, ասի, քանի որ հայտարարությունը ստորագրվել է եւ հայտարարության արդեն կետեր են խախտվել, օրինակ։ Մենք էլ դիտարկում ենք, օրինակ, Լաչինի միջանցքը չազատելու հարցը։ Օրինակ, կարա քննարկի խորհրդարանը։ Ես կարծում եմ, կարող ենք։ Բա ինչի՞ չենք քննարկում։ Նիստ են գումարում չեք գալիս, հարգելի գործընկերներ։ Մեր նախագիծը վատն է, Տիկին Նազարն ասում է, դա բան այնպես վատ նախագիծ է։ Ես առաջարկում եմ, իմ քայլը դաշինքը։ Թող արտահերթ նիստ գումարի, հայտարարությունը քննարկելու, հայտարարության իրավաչափությունը, հայտարարության կետերը պահպանելուն վերաբերյալ, այսօր 17-ն է նոյեմբերի, հայտարարության ստորագրումից հետո անցել է 7 օր, 7 օրվա մեջ 1000 խախտում կա։ Խորհրդարանը կարող է հայտարարություն ընդունել, որ ավելի բարձր իրավաբանական ուժ ունի, քան այդ ստորագրված փաստաթուղթը։ Եվ դրանից բխող պրոցեսներ սկսել։ Ես կարծում եմ, կարող է։ Խորհրդարանական երկիր է։ Մենք չենք չէ խախտել առաջինը։ Խախտել եք, գեր եք վերցրել մարդկանց։ Տվյալներ կա, որ դիվերսիոն խմբեր են ներթափանցում կարվաճառ վերջին երկու օրերի ընթացքում։ Խախտում է, խախտում է։ Ո՞վ պետք է դրա մասին խոսա։ Հայերի գործընկերներ, չի կարող այս ձևով այս ամեն ինչը շարունակվել։ Պարզ է, օրակարգում բյուջեի նախագիծ կա, բայց բյուջեի նախագիծն էլ ինքնին իրողությունների հետ կապ չունեցող բյուջեի նախագիծ է։ Ուղղակի ժանկետների մեջ է պետք է բերվի բերվելա, այն Ջանջուղազյանը ասում է, հա։ Բայց հարցը էս է, պետք է այս ամենակարևոր հարցը էս հայտարարությունը և դրանից բխող պրոցեսները։ 10 մարդ գերի անկել ձեր ստորագրած հայտարարությունից հետո։ Ո՞ր է խաղաղությունը։ Ովքեր են դա պահպանում։ Հիմա մեր նախագիծը վատն էր, մենք առաջարկում ենք ձեր նախագծով քննարկում կազմակերպել։ Այն որ պարտության ամբողջ կաբինետը ամբողջությամբ պետք է հեռանա, դա ես չեմ քննարկում, դա քննարկման առարկա չի։ Այսօր ա վաղն ա, մյուսօրն ա, դա չի քննարկվում։ Հիմա հարց է հայտարարությունը, թե ոնց ենք անում, որ այս հայտարարության հետ կապված անորոշ դրույթները ավելի հայանպաստ դարձնել, խախտումները յոքուտ մեզ ավելի խնդիրներ առաջ տանել։ Ինչ որ մեկը այդ հարցով զբաղվում ա, ասենք, խորհրդարանական երկիր ա, խորհրդարանական երկրում ով ա զբաղվում, ինչ մեկը տասեք իմանանք։ Ձեր հանձնաժողովը զբաղվում ա արդեն։ Ինչ եք անելու որ։ Հանձնաժողովում։ Հանձնաժողովը չի կարող իրավաբանական բնույթի փաստաթուղթ հիմա հայտարարություն ընդունել, պետք է նիստ գումարել պարոն Իգիցյան և այդ հայտարարությունը անել։ Դե չէ, մարդկանց խաբել տանել, ինչ որ միտեղ քննարկումներ անել, դրա կարիքը բնականաբար չկա։ Պատմել, որ ասենք Շուշին դժգույն քաղաք է, բան դրա ներվերը ոչ մեկ չունի։ Ես ձեզ կոնկրետ բան եմ ասում, 10 մարդ գերի անգել եք, եկ ասենք խախտել եք այս հայտարարությունը։ Ժամանակս լրացրել, լավ։ Արթուր Դալակյան։ Արփինե Դավոյան։